Ֆիլմի առաջարկը ստանալուց հետո որոշել է, որ այն լինելու է իմ մասնակցությամբ վերջինը։ Ուրախ էի, որ դերասանուհու էջը կփակեմ հայրենասեր ու հումանիստ կնոջ կերպարով։ 20 տարի պահանջվեց ինձնից գալու մասնագիտական այն գերագույն հաճույքը, որ տևում է րոպեներ, երբ չես խաղում, ապրում ես, չես ապրումակցում, չես փորձում նմանվել, դու բացակա ես, կերպարն է ապրեցնում քեզ իր կերպով։ Այս խոսքերը դերասանուհի Մարջան Ավետիսյանինն են, ով նկարահանվել է Մհեր Մկրտչյանի իշխանություն ֆիլմում, և շատերի մեջ ձևավորվել էր այնպես կարծիք, որ Մարջանը լքում է դերասանական աշխարհը։ Նա չէր բացել նաև փակագծերը, թե ում կերպարն է մարմնավորել ֆիլմում, խոստանալով այդ մասին խոսել ֆիլմի պրեմիերայից հետո։ Bravo.am-ը հանդիպել է դերասանուհու հետ ու պարզել իսկապես հրաժեշտ է տալիս իր մասնագիտությանը, թե ոչ։ Ենթադրում էի, որ սա կլինի վերջին դերը, Մհեր Մկրտչյանի հետ առաջին անգամ էի աշխատում ու շատ մեծ վախեր ունեի։ Նա չափազանց պահանջկոտ է, բայց ես չեմ հիշում ինչպես է սկսվել ու ավարտվել նկարահանումները, երբևէ նման զգացողություն չեմ ապրել։ Դժվար է բառերով ասել, բայց մի բան հստակ գիտեմ, իմ կյանքից դուրս մնացին այդ րոպեները։ Դրանք իր կյանքի րոպեներն էին, որոնք հիմա դժվարությամբ կնկարագրեմ։ Իսկ դերի ու կնոջ մասին կխոսեմ ավելի ուշ։ Միայն կարող եմ ասել, որ այդ կնոջ մասին հակասական կարծիքներ կան հանրության շրջանում։ Հուսամիջոց չափով կարողացել եմ այդ կարծիքները դրական կողմը տանել։ Համոզված եմ, որ ապագայում բոլորը կհասկանան այդ կինը դրական կերպար էր։ Հարցին, որ բոլորը շտապեցին եզրակացություններ անել, որ ձեր ամուսինն է արգելում այլևս խաղալու նկարահանվել, ավելին, պատրաստվում եք լքել երկիրը, Մարջանը պատասխանել է. Անկեղծ ասած, մենք 1 տարի է ամեն օր ճանում ենք Հայաստանից մեկնել, ոչ թե որ այստեղ ամեն ինչ վատ է, այլ ուղղակի պիտի մեկնենք։ Անցյալ տարի եկանք Երևան ծնողների այցելության, հետո պետք է երկարատև ճամփորդության մեկնենք, բայց սկսվեց համավարակն ու մենք մնացինք այստեղ։ Կյանքիս մեծ մասը մասնագիտությունս է եղել գերնպատակը, իմ կենսակերպում գոյության համար շատ կարևոր է եղել, բայց հիմա շատ ավելի կարևոր են իմ կողակիցն ու ընտանիքը։ Սակայն պետք է նշեմ, որ ինքն ինձնից շատ է շահագրգռված, որ նկարահանվեմ ու միշտ լինեմ այս դաշտում։ Ավելին ասեմ, գալուս նպատակներից մեկն էլ այն էր, որ այստեղ գեղարվեստական ֆիլմ է նկարահանվում ու ամուսինը որոշեց, որ ես անպայման պետք է մասնակցեմ այդ ֆիլմի կասինգին։ Հարցին, ձեր ամուսինը ծնվել է Թեհրանում, ապրել Եվրոպայում, մշակութային առումով տարբեր միջավայրերում եք մեծացել, այս ընթացքում արդյոք մշակութային բախումներ ունեցել եք, թե ոչ, Մարջանը պատասխանել է, ապրել ենք տարբեր միջավայրերում, բայց մտածողությամբ շատ նման ենք, ես իր տեսակը ճանաչելով գիտեմ ինչն է իրեն դուր գալիս, ինչը ոչ, մեր հարաբերություններում ինքը դոմինանտ է, ու ես ոչ թե իր ստվերում եմ, այլ չափազանց գույշը, ինձ միշտ ասում են քեզնից մի քանի շապիկ ավել մաշել եմ այս կյանքում ու գիտեմ ինչն ինչից հետո է, իր կողքին ես ավելի համարձակ եմ դարձել։ Ալենն այնքան գերակտիվ մարդ չէ, չի սիրում աղմուկոտ տեղել, գերակտիվ է աշխատանքի մեջ, նոր ծրագրեր, նոր գաղափարներ, նոր բիզնես նախագծեր եւ այլն։ Իսկ մշակույթի առումով իրեն շատ բաներ այստեղ կարող են զարմացնել, զայրացնել նաեւ։ Նա մինչև 13 տարեկան ապրել է Իրանում, պատմում է, որ ամեն տարի ապրիլի 24-ին Իրանում թուրքական դեսպանատանդարները իրենց լեզվով ասած քարահարում էին, եւ իր համար զարմանալի էր այն, որ այստեղ կարող են ծիծեռնակաբերդի բարձրանք բարձրանալ արևածաղի կոտելով կամ մաստակ ծամելով։ Նա կիրակի օրերը նվիրում է եկեղեցում, պարտադիր գնում է պատարագի, քանի որ այդ ամենն իր համար կենսական նշանակություն ունի։ Խոստովանում եմ, ես մինչև իրեն հանդիպել է եկեղեցի մտնում էի այն ժամանակ, երբ խնդրելու որևէ բան ունեի, հիմա այդպես չէ։ Հարցին, թե ձեզ այդպես էլ հարցի շորով չտեսանք, հնարավոր է ինչ-որ մի օր հակնեք այն, պատասխանել է։ Հարցի շորով չլինելը դարձյալ կապված էր աղմուկ չբարձրացնելու հետ։ Ես գիտեի, որ մեծ աղմուկ կլինի։ Այո, ինձ սիրող մարդիկ անհամբեր սպասում էին, որ լինեմ երջանիկ, բայց իմ սերը պայթունավտանգ էր, ու այդ աղմուկը կխանգարեր։ Մենք սահմանափակվեցինք սաքսով, բայց ամուսինս մտքեր ունի։ Դարձյալ աղմուկ հեռավոր մի ծովափնյա քաղաքում, որտեղ կլինենք ես, ինքը ու քահանան, ով կօրհնի մեր միությունը։ Հնարավոր է լինենք արդեն երեխաների հետ, չգիտեմ։